Աշխարհումս աղջիմ քաշի, քանի որ ջանիս ինձ ամա։ Սարգիս Նաջարյանին ավելի շուտ ձայնով են ճանաչում, քան տեսքով։ Ռադիոյի աշխատակցի համար սա սովորական է։ Նստիմ, վրեժ շվականիս, զարբապ վրանիս ինձ ամա։ Մասնագիտական տոնը մասնագիտական խնդիրների մասին խոսելու առիթ է։ Ռադիոյին այսօր շունչն է պակասում, բարի բուն և փոխաբերական իմաստով, ասում է վաստակավոր արտիստը, վաղվա լավ ռադիոյի մասին պետք է այսօր մտածել։ Ես այդ բոլորը անցել եմ և հիմա անցնում եմ ուսանողների, դրա համար եմ ասում։ Առաջին րոպեից ուսանողին պիտի ցույց տաս, միկրոֆոնը քանի տեսակի է լինում։ Խեղճերը գալիս են, վերևից կախված միկրոֆոն են տեսնում, ասում են միկրոֆոնը ուրա, որ ձայնագրվեմ։ Նաջարյանը համոզված է, որ ռադիոն դեռ կարող է զարմացնել ունկնդրին։ Մասնագիտական կրթություն, գումարած պրակտիկա, գումարած ներկայանալի արտաքին հաջողության բանաձևն է սահմանում Արմռադիոյի լրատվական ծառայության ղեկավարը, հակադրվելով այն կարծիքին, որ ռադիոհաղորդավարի տեսքը կարևոր չէ։ Գիտեք, կարծում եմ, որ դա սխալ է։ Նախ եւ առաջ գեղեցիկ արտաքինը դու չես ունենում որևէ մեկի համար, ունենում ես ինքդ քեզ համար։ Երբ որ հաղորդավարը ինքը կոկիկ է, երբ որ իր գործիքները տեխնիկապես ինքը լավ է զինված, ամեն ինչ աշխատատեղը կոգիկ է, մաքուր է, գեղեցիկ է, ցանկացած պահի բոլոր աշխատողները իրեն շատ ավելի վստահ են զգում։ Եթերը լավն է, եթե ներդաշնակ են, գեղեցիկ արտաքինը ձայնն ու գիտելիքը, ասում է Լիլի Թումանյանը։ Ավակ գործընկերների հետ մասնագիտական տոնը առաջին անգամ նշում է Ժիրայր Ոսկանյանը։ Շատ կարևոր է ինձ համար, կարծես այս առաջին անգամ ընդունվել եմ աշխատանքի, այդպիսի կարևորություն է ներկայացնում, որովհետև բավականին արդեն երկարամիսներ է այստեղ աշխատում եմ և այս տոնով փորձեցի հետայաց գցել և ամփոփել իմ արածները ձեռքբերումները այս ոլորտում։ Ինչպիսին կլինի ապագայի ռադիոն, որոշում են ունկնդիրները, ձայնի վարպետներն էլ ուզում են, որ նրանք ռադիոյի մասին հիշեն ոչ միայն ռադիոյի օրը։ Սպարտակ Գրիշյան, Նորայր Շարբաթյան, ժամը լրատվական։